Մկրտչյանի հետ։ Տիկին Մկրտչյան, Տիկին Մկրտչյան, մինչ Հանրապետականը կազդարարի իր ընտրությունների մասնակցելու հնարավոր մասնակցության մասին կամ գուցե չմասնակցության, դուք ինչ ակնկալիքներ ունեք ընտրություններից, հնարավոր կլինի իշխանափոխություն։ Եթե մենք հաշվի առնենք այն անհերքելի հանգամանքը, կապ չունի ով ա ուզում դա նկատի եւ ով չի ուզում դա նկատել, այն փաստը, որ Նիկոլը մեր երկրում իշխանությունը շարունակում է զավթած պահել արդեն 8 տարի, սկզբից դա սուտն ու կեղծիքն էր, այսօր բացարձակապես վախը եւ բանդիտիզմը, նիկոլական բանդայի գործելաոճը միայն դա է, կազմակերպված հանցավոր խմբի միջոցով իշխանություն պահել։ Նիկոլը ոչ 2018 թվականի արտահերթ ընտրությունների ժամանակ խորհրդարանական, ոչ 2021 թվականի արտահերթ խորհրդարանական ընտրությունների ժամանակ չի պահել ընտրական օրենսգրքի եւ սահմանադրական որևէ սկզբունք, ինքը չի ընտրվել ազատ, թափանցիկ, արդար, ընտրվել է սկզբից դագաղները պահելով Հանրապետական կուսակցության, հետո ընտրվել է վախի մթնոլորտում, քաղբանտարկյալներ ունենալով բանտերում, եւ այս տրամաբանության մեջ հույս ունենալ կամ ինչ-որ ավանդ տալ Նիկոլին, որ լինելու է ազատ, արդար, այ այս անգամ Նիկոլը փոշմանել է եւ հերթական բաժինը Հայաստանից հանձնելուց հետո փորձելու է ինչ-որ ընտրական պրոցեսներ ապահովել, ես կարծում դա անգամ միամտություն չի, դա հանցավոր ինքնավստահություն է, որը թույլ տալ չի կարելի, եւ այդ հանգամանքին նպաստող եւ ապացուցող շատ այլ գործոններ էլ կան։ Տեսեք մի հատ իրանց անսահման լկտիությունը ցանկացած ոլորտում։ Ինչ ենք մենք մենակ քաղաքական եւ ընտրական պրոցեսների վրա ֆիքսվում։ Այսօր մենք էլի այս հակակոռուպցիոն դատարանում ենք, այն դատարանը, որը ստեղծվել է արտակարգ ռեժիմով, Նիկոլի ընդդիմախոսներին դատելու, Նիկոլի ընդդիմախոսներին ճնշելու համար, հնարավորություն չտալու քաղաքական եւ քաղաքացիական դիրքորոշում ունենալու, եւ նայեք ինչա կատարվում մեր շուրջը։ Այսօր Նիկոլի արդարացիան նախարար աշխատողը, որը իր իրավագիտակցությամբ ոչնչով չի տարբերվում ՔՊ-ական ուսապարկ Արփինե Դավոյանից, ինքը ուղղակի, լսեք ինչա ասում այդ Սրբուհի Գալյանը, նույն Սրբուհի Գալյանը, որ ասում էր 200 000 դոլար իմ համար ինչա, որ պետք է ես չունենամ։ Ինչա ասել, ասել է, որ եթե վիրավորանքը անցնում է քրեորեն պատժելի սահմանը, լսեք ուշադիր, հա, այս երկրի արդարացիան նախարարը չգիտի, որ վիրավորանքը ոչ մի սահման չունի, որը կարող անցնի քրեականի, որովհետև վիրավորանքն ու զրպարտությունը Հայաստանի Հանրապետությունում իբր թե ապաքրեականացված են։ Այ արդարադատությունը այսօր այդ նույն հոգեվիճակում է, ինչ որ Սրբուհի Գալյանը այդ հոգեվիճակում այդ հարցազրույցը տալու։ Այս պայմաններում մտածել, որ բնականոն պրոցեսներ են, դա նորից եմ կրկնում, ինքնախաբեություն է։ Եկեք ինքներս մեզ չխաբենք, ես պատրաստ չեմ ինձ խաբել։ Հիմա եթե ինքնախաբեություն է, սա ենթադրվում է, որ դեմ եք ընտրությունների Նիկոլ Փաշինյանի հետ մասնակցելուն։ Հանրապետական կուսակցությունը անգամ 2021 թվականին է խոսել նրա մասին, որ ընտրությունների գնալ չի կարելի, որտեղ եկեք անկեղծ նորից խոսենք։ Խոսքը քաղաքական ընտրությունների եւ պրոցեսների մասին չի։ Նիկոլը քաղաքական պրոցեսների արդյունքում չի եկել Հայաստանում իշխանության, ինքը այդ իշխանությունը զավթել է եւ շարունակելու է պահել զավթած։ Չեմ հավատում, որ ինքը տալու է հրաժարական, վստահ եմ, որ ինքը այս պետությունը հանգիստ է թողնելու միայն մի պայմաններում, մի պայմանում՝ բացարձակ հակազդեցություն կազմակերպելու արդյունքում։ Իսկ դրա համար մենք դեռ 3 ամիս ժամանակ ունենք։ Ինչի ենք մենք խոսում Նիկոլի կազմակերպվելիք ընտրությունների մասին հունիսի 7-ին, եթե մինչև հունիսի 7-ը կա 3 ամիս ժամանակ Նիկոլին վռնդելու եւ հնարավորություն չտալու, որպեսզի կառավարության շենքից հրահանգներ տա, SMS-ներ գրի ոստիկանությանը, քննչականներին, այդ հեղինակազրկված իրավապահ համակարգին, որ հերթական 50 քաղբանտարկյալը կամ ոնց որ ինքն էր ասում, պլյուս մինուս 50 քաղբանտարկյալները ավելանան։ Շնորհակալություն։